ինստիտուտում, որ այս մեր հարևան պետական չարորակ նորագույնացությունը, այս հայտարարությունները, որ հայկական զինուժը կրակ է բացել, դա ինձ թվում է ինչ որ նախապատրաստական աշխատանքներ են, տա աստված, որպեսզի ես սխալվեմ, որ նրանք ընդամենը արևմուտքի կողմից նախապատրաստվող պրոյեկտն են, որով նրանք վախեցնում են այս խունտային և պահում են մշտապես լարված վիճակում, ցույց տալով, ցույց դնելով, որ տեսեք, ձեզ փոխարինող կա։ Իրենց ընդդիմություն համարողներին եթե թվում է, որ իրենց այսպես խորամանկ, հա, իրենց գավառական խորամանկությամբ փորձում են հակառուսական քայլեր անել, բայց գովալով Ռուսաստանը, եթե իրենց թվում է, այդ ոչ մեկ չի հասկանում, նրանք խիստ սխալվում են։ Այդ հաղթանակը պրիվատիզացվեց մի խումբ մարդկանց կողմից, ով բարի բուն իմաստով մզեց թե մեր երկիրը ու թե Արցախը, մզեցին վերջում այ ապսեն, ինչպես ժողովուրդ լեզվով ասած, հացով սրբեցին և հանձնեցին թշնամուն։ Դուք չպետք է կրքերով ու քրմերով առաջնորդվեք, նայեք մարդու արարքներին, նայեք մարդու ժողովրդի լեզվով ասած ապրած տարիներին, ինչ է նա արել, ոչ թե ինչ է նա ասում, այլ ինչ է նա արել առ այսօր ու ինչ է նա ունակ է նա անելու դա, թե ոչ։